Պարսեկացիան երեկ Նիկոլ Փաշինյանը կրկին խոսել է ճանապարհների ապահովման, ապահովճապակման վերաբերյալ, նա ասել է, որ սա կառավարության առաջնահերթությունից է եւ նաեւ օրակարգում է։ Ընդհանուր առմամբ դուք ինչ կարծիք ունեք եւ այստեղ կարևորը տնտեսական շահն է, թե մեր ազգային շահերը։ Նախ առաջին ես ձեզ պետք է մի բան հիշեցնեմ, որ աշխարհի բոլոր երկրները, որոնք որ զարգացել են վերջի 100 կամ 50 տարում, Եվ կան վերջի 20 կամ 30 տարում, այդ բոլոր երկրները որպես հարևաններ, եթե ունեն հարևան, իրենց համախառը ներքին արդյունքի մի բաժինը ընկնում է այդ հարևան երկրի հետ ունենալով կոոպերացիա, ունենալով արտադրական տարբեր հզորությունների, այսպես ասած, մուտք և երկա արտահանում ներմուծում։ Եվ Հայաստանի Հանրապետությունը բավականին ծանր վիճակում է այդ մասով, սա առաջին է, թե ինչպես մենք ինչպիսի հարևաններ կունենանք, եթե կունենանք դասական, ինչպես որ պետք է հարևանները լինեն, ես կարծում եմ այդ դեպքում այդ հնարավորությունները կստացվի, չենք ունենա դասական, կունենանք նախկինը, կտեսնենք ինչ կլինի, բայց ես համաձայն եմ Նիկոլ Փաշինյանի հետ, որ պետք է բոլոր կոմունիկացիաները բացվեն, դա պետք է նպաստ բոլոր տարածաշրջանի ժողովուրդների լինի, եւ դուք ինքներդ լավ գիտեք, որ COVID-ի 2020 թվականի COVID-ի արդյունքից բխող, թե ինչ կատարվեց շատ երկրներում շատ մեծ կորուստներ ունեցան շատ երկրներ, եւ ես չեմ կարող ասել, թե այդ երկրները երբ կարող են վերականգնել այդ կորուստը, որտեղ ես վերջերս այդպիսի մի վերլուծություն կար, բաժանել էին 3 խմբի, նրանք, ովքեր որ շատ արագ կվերականգնվեն COVID-ի պատճառով իրենց տնտեսական անկումները արագ կվերականգնեն, կան որոնք, որ միջին ժամկետում կվերականգնեն, մինչև 8 տարի ժամկետ էին ասում, կան երկրներ, որոնք որ նախկին այն վիճակը, որը որ միջև COVID-ն է եղել, երբեք չի երևում, թե իրենց մոտ նախկինը կլինի, թե միշտ կմնան կորուստով եղած ժամանակահատվածին համարժեք։ Ինչ տնտեսական հարաբերություններ թշնամու հետ, որը ներխուժել է մեր սահման, Հայաստանի Հանրապետության պետական սահման, սուվերեն սահման, եւ այնտեղից չի հեռանում, ավելին դիմում է նոր սադրանքների, փորձում է նաեւ օթային տարածքով դիմել սադրանքների։ Այս դեպքում դուք օրինակ կպատրաստ եք այս ամենը մոռանալ ու որևէ տնտեսական գործունեություն չկատարել։ Մոռանալ կամ չմոռանալ, մոռանալով չենք խոսում, խոսքը գնում է մի պետության մասին, որտեղ բնակվում է 3 միլիոնից ավել մարդ, որ ունի 7 միլիոն սփյուռք, պետք է շատ կշռադատված դինել, շատ սառը դատել, եւ պետք չի ամեն մի փոքր շուտ խնդրից գնալ արճակատման, գնալ պատերազմների, գնալ նորից կորուստների, ես կարծում եմ, սրանք փոքր սադրանքներ են, այդ սադրանքները կվերանան, միջազգային կառույցները իրենց հայտարարությունները արել են, բացի դա, մենք ունենանք սահմանազատման, սահմանագծման բոլոր այդ գործիքները միջազգային կառույցների օգնությամբ, ԵԱՀԻ-ի օգնությամբ, մեր ռազմավարական գործընկերոջ մասնակցությամբ, մեր ռազմավարական գործընկերոջ մասնակցությամբ ապագայի նկատմամբ նույնպես սահմանների պահպանման, այնպես որ կլինեն, որտեղ պատերազմ էր, պատերազմից հետո այդ սադրանքները կլինեն, ձերքը շուտ չի մոռացվում, բոլորիս ներողություն եմ խնդրում, ես խոնարհվում եմ մեր զոհերի առջև, ունեցել ենք զոհեր, ցավում եմ դրա համար, խոնարհվում եմ, միգուցե վատ կազմակերպված եղել, բայց մենք պետք է այդ վատ կազմակերպված լինելը, զենք չգնելը, պետք է նայեն 20 տարվա, 25 տարվա կտրվածքով, եւ փուլ առ փուլ պետք է ուսումնասիրենք, որ ժամանակահատվածում ինչ է ձեռք բերվել, ինչ դիրքեր ենք ապահովագրել, ապահովել, որպեսզի դիրքերը լինեն ավելի ոչ խոցելի, այս ամեն ինչը պետք է համապատասխան մասնագիտական կառույցները եւ ոչ միայն հայկական, թող լինի միջև անգամ outsource այլ կառույցներ կան, թե մեր սխալները որտեղ են, եւ մեր միտքը, ռազմական միտքը, որոնք որ կարող են այդ տեխնիկական խնդիրները ի հայտ բերել, որտեղ ենք մենք սխալվել, որպեսզի ապագայում այդ սխալները չլինի, մենք ամրապնդենք ավելի հզոր
սահմաններ ունենանք, հզոր բանակ ունենանք, ավելի ապահով լինենք եւ պաշտպանված լինենք։ Հասկացանք, դուք ասում եք փոքր սադրանքներ, բայց ինչ որս էլ սահմանի զոհեր ենք նորից ունենում, հա, նոր զոհերի մասին, փոքր պատերազմի մասին։ Այսօր նորից փորձ է արվել ԱԹՍ-ով մեր սահմանը հատել։ Եվ ինչքան պետք է շարունակ։ Նայեք, ԱԹՍ-ներով սահման հատելու դրանք դուք գիտեք, որ ինչ նպատակով է արվում, հետախուզական նպատակով է արվում, ցանկացած շտամի պետություն, այլ պետության նկատմամբ նման գործողությունների դիմում է։ Ես դա նույնպես սադրանք եմ համարում, որովհետև ես չեմ հայամատում 44 սոյլվա մեր կորուստների և պատերազմի հետ, այլ դրանից հետո եկած ժամանակահատվածի սադրանքներն եմ անվանում սադրանք, որովհետև դրանք այսպիսի բնույթ են կրում, ցավում են, որ նորից մենք ունեցանք զոհեր սահմանին, բայց ԱԹՍ-ով գալ և համապատասխան գործողություններ անել և մերոնք էլ մեր համակարգերը սկսեց գործել, այնպես որ սա ժամանակի խնդիր է, կարծում եմ այս ամեն ինչը կկանոնակարգվի։ Դուք պնդում եք, որ օլիգարխ չեք, սեփականատեր եք, և այդ առումով մեծամասնապես նաև ասել եք քաղաքականության մեջ եք, որպեսզի նախկինները չվերադառնան, նախկինների դեմ պայքարեք, բայց օրինակ Տիգրան Ավինյանն էլ, երբ անդրադարձել է հարցին, թե ինչու ինքը ներգրավված չէր ցուցակում, ասել է, որ կարծում է, որ բիզնեսն ու քաղաքականությունը պետք է տարանջատված լինեին, և նոր է նրա գրառումը, նոր է, և դրա հետ է կապված եղել անհամաձայնությունը։ Ներողություն եմ խնդրում, ես իր վերջի գրառման հետ ծանոթ չեմ, բայց ինչ որ ինձ փոխանցել է մամուլի քարտուղարը, գրառումը չկա, բայց ակնարկ կա, ներողություն եմ խնդրում, ինձ չի վերաբերվում, դուք կարող եք ասել ինձ ուղված, կարող եք ասել չգիտեմ, երբ որ ես կծանոթանամ, առանձին այդ հարցը կտաք, ես ձեզ կպատասխանեմ։ Այդ Տիգրան Ավինյանը նշել է, որ տարաձայնություններ են եղել ձեզ հետ, քննարկում եղել է Տիգրան Ավինյանի հետ մասնավորապես։ Կարելի է ձեզ մի բան ասեմ, ես Տիգրան Ավինյանի հետ ընդհանրապես զրույց չեմ ունեցել, ես Տիգրան Ավինյանի հետ շփումներ չեմ ունեցել, ես երկրորդ անգամ եմ ասում, բայց ցանկացած մարդ, ցանկացած քաղաքական գործիչ, պետական գործիչ կարող է կարծիք հայտնել, և ես շատ լավ եմ դիտում ցանկացած մարդու արտահայտած կարծիքին, ես ունեմ իմ կարծիքը, ունեմ իմ մտածելակերպը, ունեմ իմ պատկերացումները, այսպես։